30 արծաթ հեռուստասերիալում Լիլիթի սիրտը չդիմացավ եւ նա վերադարձավ Հայաստան։ Իսկ իր վերադարձով նա փաստացի փրկում է Դավիթին։ Վերջինիս կյանքը 180 աստիճանով փոխվեց, երբ տեսավ Լիլիթին։ Արմիդան այս ժամանակի ընթացքում մի խելացի ու մարդկային քայլ արեց, եւ իրականում նրա շնորհիվ է, որ այսօր Լիլիթը վերադարձել է։ Դավիթը սկզբում զարմացավ Լիլիթի այցից, սակայն հիմա ժամանակի ընթացքում համոզվում է, որ նրա վերադարձի իրական պատճառը նրա մայրն է, որ Լիլիթը ոչինչ չգիտի իր հիվանդության մասին։ Դավիթի ուզածն էլ հենց դա է, որ Լիլիթը չիմանա ոչինչ ու չխղճա իրեն, խղճահարությունից ելնելով չլինի իր կողքին։ Դավիթին նաև դուր է գալիս այն հանգամանքը, որ Լիլիթը շատ է փոխվել, հանդարտվել է, այլևս անընդհատ չի լացում, հարաբերություններ չի պարզում, այլ պարզապես հանգիստ ապրում է, Դավիթի հետ շփվում է, անցյալը չի հիշում։ Նրանք միասին նստում են սրճարանում, զրույց են անում, իսկ հետո զբոսնում են։ Այդ ժամանակ էլ Դավիթի ինքնազգացողությունը վատանում է, նա ահավոր գլխացավի նոպա է ունենում։ Իսկ երբ Լիլիթը փորձում է հասկանալ, թե ինչ է կատարվում, նա հանգստացնում է Լիլիթին, ասելով, որ երևի գերհոգնածությունից է ու վտանգավոր ոչինչ չկա։ Լիլիթն էլ ձևացնում է, թե իբր ոչինչ չի եղել, իբր չի հասկանում, ինչ է կատարվում։ Այնինչ, երբ Դավիթը իմանա, որ Լիլիթը ի սկզբանե իմացել է իր հիվանդության մասին և հենց դրա համար է վերադարձել Հայաստան, չի ների ոչ մորը, ոչ էլ Լիլիթին, և այլևս չի ցանկանա շփվել նրա հետ ու չի ցանկանա, որ իրեն խղճան։ Դեռևս չգիտենք, թե երբ կգա այդ օրը, սակայն երբ բացահայտվի ամեն բան, Դավիթի արձագանքը շատ կտրուկ և կոպիտ է լինելու։ Իննան էլ հանդիպեց Դինային և փաստացի հրաժարվեց դատից, այդպիսով հրաժարվելով նաև իր երեխայից։ Դինան շատ ուրախացավ և թույլ տվեց Իննային, երբ ցանկանում է գալ և հանդիպել երեխայի հետ։ Դինան դա արեց, որովհետև երախտապարտ է Իննային, որ վերջինս գնաց նման զիջման։ Սակայն այ Սոնիկը շատ վատ արձագանքեց այդ ամենին։ Իննան գնաց Սոնիկի տուն, որպեսզի պատմեր պատահածի մասին, իսկ Սոնան հարցակվեց Իննայի վրա ու սկսեց կռիվ անել նրա հետ։ Իննան բացատրում է, որ չէ որ դատական հայց սկսելու իմաստը այն էր, որ Դինան հոգեկան խանգարում ունի և կարող էր վտանգավոր լինել երեխայի համար։ Իսկ այսօր այդ վտանգն արդեն անցյալում է և երեխան շատ ապահով է Դինայի հետ։ Բացի այդ, Իննան դեռ կկարողանա երեխաներ ունենալ, իսկ Դինան ոչ։ Երեխան նրա կյանքի միակ լուսավոր կետն է ամուսնու հեռանալուց հետո։ Հարգելի հետևորդներ, արդյոք ճիշտ վարվեց Իննան հրաժարվելով իր հարազատ երեխայից։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում։